այս ամբողջ խառնաշփոթը մի բանից է գալիս, որտեղ մենք դուրս ենք եկել այլ արտադրության մոդելից, որը Հայաստանում որդեգրված է, այլ հռոմեական իրավունքից։ Որտեղ դատարանը միայն օրենք կիրառող է։ Դատարանը օրենք ստեղծող չի։ Օրենք կիրառող է։ Նախադեպային իրավունքից տարբերվում է այն համակարգից է նրան հենց նրանով, որ այնտեղ դատարանը օրինաստեղծ գործունեությամբ է զբաղվում։ Հիմա վճռաբեկ դատարանը դուրս է եկել իր լիազորությունների սահմաններից եւ այն բացը, որ կա, ինքը ոչ թե մեկնաբանել, ինքը օրինաստեղծությամբ է զբաղվել, որի իրավունքը բացարձակապես ինքը չունի։ Եվ հիմա մենք այդ հետևանքները փորձում ենք ինչ-որ ձևի, ասենց կարկատաններով, բանը ինչ-որ ձևի լուծում ենք տալիս։ Բայց իրական խնդիրի, ասենց աղբյուրը այդտեղ է։ Առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի հակասահմանադրական ճանաչվել հոդվածը, եւ դրանից հետո սկսել է սահմանական դատարանից սկսած եւ հատկապես վճռաբեկ դատարանը օրինաստեղծությամբ է զբաղվել։ Եվ հիմա մենք այդ կարկատանների մեջ ենք։ Պրոբլեմը ստեղ է, ես ուղղակի ուզում եմ սա նշել։